Ուրեմն սկզբնամասում շատ դժվար դասավորվեց մեզ համար, միայն պաշտպանվում էինք, ավելի ճիշտ այդքան էլ չէինք հավատում երևի մեր ուժերին, իսկ երկրորդ քաղաքեսում ավելի ավելացրեցինք, ավելի կամք ցույց տվեցինք, հավատացինք մեր ուժերին, հասկացանք, որ կարող ենք նաև հաղթել, ճիշտ է, հաշիվը 2-1 վերջացավ, պարտվեցինք, բայց վերջում արդեն ավելացրեցինք, կարող ենք նաև ոչ ոքի բերել, ինչու՞ չէ նաև հաղթել։ Այսօր Ռուսաստանի հավաքական ներկարգով բարձր, թե կարող ենք ասել, որ մեր սխալների պատճառով եղավ պարտությունը։ Ոչ, չէի ասի, որ կարգով բարձր են, մենք ունենք բնավորություն, որը որ ցույց տվեցին խաղավերջում, կարող ենք նաև հաղթել, նորից եմ կրկնում, չէ, ոչ, կարգով բարձր չեն իրենք մեզանից, մենք ավելի լավ խաղացինք վերջում, փորձը ցույց տվեց, որ վերջում մենք ավելի լավ էինք, քան իրենք։ Հաջորդ հանդիպումից առաջ կհասցնենք վերականգնվել։ Հա, իհարկե կհասցնենք վերականգնվել։ Խաղը հետո կքննարկենք, կտեսնենք մեր սխալները, կփորձենք հաջորդ խաղին էլ նույն սխալները չկրկնել։